Հայաստանի վարչապետը որոշումներ է ստորագրել ըստ որոնց Տաթևիկ Սարգսյանը, Նարեկ Տերյանը, Արմա Խոջոյանն ու Նարեկ Հովակիմյանը նշանակվել և վերանշանակվել են էկոնոմիկայի նախարարի տեղակալներ։ Ռուսաստանն ուշադիր է Հայաստանի բոլոր հայտարարությունների նկատմամբ, ասել է Դաշնային խորհրդի միջազգային հարցերով կոմիտեի նախագահ Գրիգորի Կարասինը։ Նա մեկնաբանելով Արարատ Միրզոյանի հայտարարությունը ԱՄՆ-ի և Եվրամիության հետ գործընկերության մասին նշել է, որ Ռուսաստանի հետ արճակատման համատեքստում ԱՄՆ-ն և Արևմուտքը Հայաստանը ներգրավում են աշխարհաքաղաքական խաղերի մեջ։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը արգենտինական հեռուստալիքներից մեկին տված հարցազրույցում նշել է, որ այսօր մենք Ռուսաստանի հետ նույն լեզվով չենք խոսում։ Այն խնդիրները, որոնք կան Ռուսաստանի հետ հարաբերություններում, անհնար է թաքցնել։ Լրագրողը նկատել է, որ վերջին տարիներին թվում է, թե Հայաստանը շրջադարձ է կատարել դեպի Արևմուտք, ապա նա հետաքրքրվել է, արդյոք Հայաստանը չի վախենում դաշնակից համարվող Ռուսաստանի պատասխանից։ Խոսելով այդ համատեքստում Ռուսաստանի հետ հարաբերությունների վիճակի մասին, Միրզոյանը նկատել է, որ Երևանն ու Մոսկվան ունեն տնտեսական հարաբերություններ, երկկողմ առևտուր, գործակցության տարբեր ոլորտներ և լավ կապեր անվտանգության առումով։ Ադրբեջանում պաշտոնական տվյալներով տարբեր կարգավիճակով 23 հայ է պահվում, նրանց մի մասը զինվորական է և համարվում է ռազմագերի, կան նաև քաղաքացիական գերիներ, նաև Արցախի նախկին ղեկավարներ։ Այս մասին հայտարարել է իրավապաշտպան Սիրանուշ Սահակյանը։ Սահակյանի խոսքով Արցախի բարձրաստիճան ղեկավարները կհայրենադարձվեն ամենավերջում, այն պահին, երբ Ադրբեջանը ներքաղաքական ու արտաքին քաղաքական նպատակներով առավելագույնս օգտագործած կլինի նրանց գործոնը։ Թուրքիայի Սիվաս նահանգում գտնվող հայկական Սուրբ Աստվածածին եկեղեցին հանվել է վաճառքի, նշվում է, որ 1915-ի հայոց ցեղասպանությունից հետո լքված եկեղեցին տեղաբնակ Հաթիջե Աքայանունով մեկի սեփականությունն է դարձել, ով էլ որոշելով վաճառել այն դիմել է անշարժ գույքի գործակալություն։ Անշարժ գույքի գործակալն էլ թուրքական լրատվական գործակալության այդ զրույցում հայտնել է, որ եկեղեցին վաճառելու հարցում խոչընդոտներ չկան։ Նշենք, որ եկեղեցին գտնվում է Գոյդյուն գյուղում և կառուցվել է 19-րդ դարում, այն 2012-ին գրանցվել է որպես առաջի խմբի պահպանություն պահանջող մշակութային անշարժ գույք։ Ուկրաինայի անվտանգության ծառայությունը հերակակարգով նոր մեղադրանք է առաջադրել Ռասիա Սիվոդնյա հեռուստալիքի գլխավոր խմբագիր Մարգարիտա Սիմոնյանին։ Սիմոնյանը մեղադրվում է Ուկրաինայի քրեական օրենսգրքի մի քանի հոդվածներով, այդ թվում ցեղասպանության, Ուկրաինայի տարածքային ամբողջականության դեմ ոտնձգության, ռազմական գործողությունների քարոշչության, նաև Ուկրաինայում ագրեսիա որակվող Ռուսաստանի ռազմական գործողությունների արդարացման և հատուկ ռազմական օպերացիայի մասնակիցների հերոսացման համար։ Գնել Սանոսյանի գլխավորությամբ տեղի ունեցել մարտպետների հետ խորհրդակցություն, նախ քննարկվել են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց բնակարանային ապահովման առնչվող հարցեր, այնուհետև քննարկվել են թիմ դիազորությունների նկատմամբ մարտպետների կողմից իրավական և մասնագիտական հսկողության իրականացման վերաբերյալ հարցեր։ Քանի որ ՏԿ նախարարության կողմից թիմ սեփական դիազորությունների իրականացման նկատմամբ իրավական հսկողության արդյունքներով արձանագրվել են մի շարք թերություններ և բացթողումներ։ Կրեմլը որպես անբարյաց կամ քայլ չի դիտում մի ռուսական քարտի սպասարկումը հայկական դրամատների կողմից մերժելու որոշումը և այն համարում է ամերիկացիների աննախադեպ ճնշումների հետևանք։ Այդ մասին այսօր ասել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը, նա հայտարարել է, որ շատ երկրներ բախվում են ԱՄՆ-ի աննախադեպ ճնշման երկրորդական պատժամիջոցների սպառնալիքների առումով և իհարկե տնտեսական հաստատությունները, ընկերություններ, բանկեր և ֆինանսական այլ կառույցներ միջոցներ են ձեռնարկում ռիսկերը նվազեցնելու համար։ Պաշտպանության ոլորտում Հայաստան ԱՄՆ գործակցության շրջանակում ապրիլի 1-ին նահանգների շարժական հրահանգիչների խումբն այցելել է Հայաստան, հայտնում են պաշտպանության նախարարությունից։ Նրանք ապրիլի 1-ից 5-ը պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության և Զինուշ մեդիա պետական հիմնարկի ծառայողների հետ անցկացնելու են հարային կապերի և հաղորդակցության ոլորտում փորձի փոխանակման վարժանքներ։ Էկոնոմիկայի նախարարի տեղակալի ժամանակավոր պաշտոնակատար Աշխեն Շիրվանյանն ազատվել է զբաղեցրած պաշտոնից, որոշումը ստորագրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շիրվանյանն այդ պաշտոնին նշանակվել էր 2023 թվականի ապրիլի 18-ին։ Երևանի քաղաքապետարանը նոր տրոլեյբուսների և 171 նոր ավտոբուսների մասով պայմանագրերի կնքման փուլում է։ Դրանք տրանսպորտային ցանցի կարևոր մաս պետք է դառնան, այդ մասին Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական խորհրդակցության ժամանակ ասաց քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Շատ կարևոր է նաև 18 մետրանոց ավտոբուսների հետագա գնումը, որովհետև գալիք տարի, եթե չեմ սխալվում, 2025 թվականին նաև լրանում է հիգերմագնիշի ավտոբուսների ժամկետը, օգտագործման ժամկետը և այդ ավտոբուսները նույնպես պետք է փոխարինվեն։
Առողջապահության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնը ներկայացրել է կարմրուկով պայմանավորված իրավիճակը Հայաստանում ըստ այդ 2024-ին հաստատվել է կարմրուկով վարակման 240 դեպք, որից 141-ը երեխա, 100-ը մեծահասակ, 22 մարդ հոսպիտալացված է։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակբաժնետ իրական ընկերությունը տեղեկացնում է, որ ապրիլի 2-ին պլանային օրոքման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի Երևանի և մարզերի որոշ հասցեների էլեկտրամատակարարումը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրանվտանգության կանոններին։ Վիոլիա ջուր ընկերությունը տեղեկացնում է իր հաճախորդներին և սպառողներին, որ վթարային աշխատանքներով պայմանավորված ապրիլի 1-ին ժամը 12:30-ից մինչև 16-ը կդադարեցվի Խորենացու 12 շենքի, Զաքյան 6-ից 8 10-զույգ համարի շենքերի, Մաշտոցի Պողոտա 6-րդ շենքի, Զաքյանի առաջին նրբանցքի ջրամատակարարումը։ Ընկերությունը հայցում է սպառողների ներողամտությունը պատճառված անհանգստության և կանխավ շնորհակալություն հայտնում ըմբռնման համար։ Շիրակի մարզի ծննդօգնություն իրականացնող բուժհաստատություններում մարտի 1-ի 31-ը գրանցվել է 172 ծնունդ, նախորդ ամիս մարզում լույս աշխարհ է եկել 91 տղա, 81 աղջիկ։ Ծնունդներից 2-ը զույգ են եղել, իսկ Գեղարքունիքի մարզում մարտ ամսին ծնվել է 88 երեխա, որից 46-ը տղա, 42-ը աղջիկ։ Թուրքվեր լուծաբանները ենթադրում են, որ տեղական ընտրությունում տարածախտանակից հետո ընդդիմությունը կպահանջի նախագահի արտահերտ ընտրություն։ Փորձագետները նշել են, որ Էրդողանի կուսակցության պարտության պատճառը երկրում ծանր տնտեսական իրավիճակն է, բարձր գնաճ, անբավարար կենսաթոշակներ։ Բրիտանացի Մայքլ Քոուփլենդը նվաճել է Աֆրիկայի ամենաբարձր լեռը մեջքին ծանր սառնարան կապած։ Տղամարդն այդ ինքնատիպ արարքով նպատակ է ունեցել մարդկանց ուշադրությունը սևեռել հոգեկան առողջության հետ խնդիրներ ունեցող մարդկանց վրա։ Ըստ Քոուփլենդի, սառնարանը ներկայացնում է այն բեռը, որը գրում են հոգեկան առողջության խնդիրներով տառապող մարդիկ։ Ուկրաինայի անվտանգության ծառայությունը պատասխանել է Վասիլի Մալյուկին արտահանձնելու Ռուսաստանի պահանջներին։ Մոսկվան ուկրաինական հետք է տեսնում Կրոկուսում տեղի ունեցած ահաբեկչության, Խրիմի կամրջի ռմբակոծության և ռազմական առաջնորդների սպանության փորձերի մեջ։ Կիևը Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունն ու պահանջները ցինիկ է համարել։ Հագայի միջազգային քրեական դատարանը Ռուսաստանի Դաշնության նախագահին մեղադրում է Ուկրաինայի երեխաներին ապօրինի տեղահանելու համար, ասվում է Ուկրաինայի ԱԾ-ի հայտարարության մեջ։